Օրակարգի 9-րդ հարցով ձեր հաստատմանն ենք ներկայացնում սահմանված կարգի խախտման պարտադիր զինվորական ծառայություն չանցած քաղաքացիների մասին օրենքում փոփոխություն կատարել 2015 թվականի մայիսի 1 բառերը փոխարինելով 2017 թվականի մայիսի 1 բառերով, այսինքն երկարացնել։ Այս փոփոխությունը հնարավորություն կտա զինապարտության օրենքի խախտման զինվորական պարտադիր զինվորական ծառայությունից խուսափած շուրջ 1000-ից ավելի քաղաքացիների խուսափելով քրեական պատասխանատվությունից մոտ գործել հանրապետություն, համապատասխան վճարները մուծելով, նախնական հաշվարկներով, եթե նրանք վերադառնան հայրենիք և մուծեն, բավականին գումար նաև կմուծվի պետբյուջե։ Առաջարկը քննարկվել է համապատասխան գերատեսչական բարմիններում, առաջարկությունները նկատի են առնվել, խնդրում եմ հաստատել։ 2017 թվականի մայիսի 1, այո։ Հարցեր, խնդրեմ։ Համարչապետ, մենք ընդհանուր առմամբ առիթ ունեցել ենք խոսելու այս օրենքի հետ կապված, իհարկե ինքը լավագույն լուծումը չի այն առումով, որ պարբերական երկարաձգվելով ինքը ոչ թե խթանում է վերադարձ, այլ խթանում է մինչև 27 տարեկան արական սեռի որոշ քաղաքացիների արտահոսք, հույսով, որ մինչև 27-ը արդի երկրում գտնվելով, հետո այդ գումարը վճարելու են ու լեգիտիմիզացնեն են չծառայելը։ Նո, ես այս անգամ կարծում եմ, քանի որ ընդհանուր ակնկալիքը եղել է եւ այլն ընդհատել պետք չի, բայց մեր համար պետք է երևի թե որոշենք, որ որպես քաղաքացիություն սա մշտապես շարունակել չի կարելի, պետք է դադարեցնել հաջորդ տարվանից, եւ միևնույն ժամանակ պետք է խնդրեմ ձեր հանձնարարականը, որ դրանից բխող կառավարության որոշման վրա բոլոր շահագրգիռ մարմիններով աշխատենք, որպեսզի փաստաթղթերի ցանկը բան այնպես կարգավորվի, որ գոնե Հայաստանում գտնվողները չկարողանան այս օրենքից օգտվելով խուսափեն ծառայությունից, որովհետև այդպիսի դեպքեր նախկինում ոնց որ հայտնաբերել ենք։ Այսինքն պահանջվող փաստաթղթերի մեջ պետք է որոշակի վերանայում կատարել անպայման, որպեսզի ակնհայտ երևա իր արդի երկրում գտնվելու բանը եւ այլն։ Այդ խնդիրները շնորհակալություն։ Շատ լավ, խնդրեմ։ Մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, քննարկվող օրենքի նախագիծը հավասարապես տարածվում է երկու խումբ սուբյեկտների վրա՝ եւ շարքային անձնակազմի, եւ պայեստազորի սպաների, սակայն կարծում եմ, որ այս երկու խումբ սուբյեկտների նկատմամբ հավասարաչափ մոտեցում ցուցաբերելը արդարացված չէ, բացի այդ, պայեստազորի սպաների պարագայում ինքը կանխարգելիչ լուրջ խնդիրներ է առաջացնում։ Եթե շարքային անձնակազմի դեպքում զորակոչից կուսապելու փաստով հարուցված քրեական գործերի ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ դրանց մեծ մասը հիմնականում վերաբերում են այն անձանց, ովքեր մինչև 18 տարին լրանալը Հայաստանի Հանրապետությունում չեն գտնվել, դանեկան բերումով գտնվել են արտասահմանում, օրենքի ուժով ձեռք են բերել Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն և ըստ էության ուսապելու պարագայում հարուցվել են քրեական գործեր, ապա պայեստազորի սպաների դեպքում այս անձինք բավականին հասուն տարիքում գտնվել են Հայաստանի Հանրապետությունում, ստացել են ուսումնառություն, այսինքն Հայաստանի Հանրապետությունը նրանց պատրաստել է որպես սպայի, նրանք ստանձնել են այդ պատասխանատվությունը, ուսումնառության ընթացքում որպես կանոն, ինչպես գիտենք, իրանք բազմաթիվ արտոնություններից են օգտվել, և այս պարագայում նրանց ևս այս օրենքի ուժի ազդեցության տակ պահելը ըստ էության կարծում եմ համաչափ չէ, բացի այդ, կանխարգելիչ առումով սա հասցնում է կամ բերում է նրան, որ անձինք այդ պայեստազորի սպաների պարագայում նրանք ուղղակի գիտակցելով այս եղանակով խուսափելու հնարավորությունը բացակայում են հանրապետությունից, հետո վերադառնում են և գումարներ վճարելով ազատվում են քրեական պատասխանատվությունից, այսինքն նպաստում են, որպեսզի խուսափեն։ Մենք պայեստազորի սպաներով լրացուցիչ կարգավորումներ նախորդ ամիսներին ընդունել ենք, շատ հստակ պարտավորեցնելով փոխհատուցումը այլ կերպով հաշվարկում իրանց կատարած ծախսերի եւ այլն, այնտեղ կա նաեւ դատական պրակտիկայի որոշակի խնդիր նախկինում արտի երկրում սովորած մեր կուրսանտների, բայց անպայման պետք է նորից նայենք միասին, որովհետեւ իմ ընկալումը երբեք չի եղել, որ այս օրենքը պայեստազորի սպաների վրա որևէ ձևով տարածվում է, սա մինչև 27 տարեկանը շարքային կազմի մասին է խոսքը եղել, եթե կա սպայական անձնակազմ, դա միանշանակ անընդունելի է ու պետք է փոխվի անպայման մինչև ազգային ժողով գնալը, բայց ինձ տես բան գոնե չեն զեկուցել։ Չէ, ակնհայտ է, այդ օրենքը, որին փոփոխություն են կատարում, դա ուղղակիորեն գրված է, թե ու նկատմամբ է տարածվում, դրանց մեջ մտնում են և 27 տարին լրացածները, և պայեստազորի սպաները մինչև 35 տարեկան, հետևաբար այո, ավելի մանրամասն ուսումնասիրություն։ Շատ լավ, ունենք երկու տարբերակ, կամ լրացուցիչ օրեր լրամշակենք, կամ օրակարգից հանենք։
պետաժը պիտի տանենք, մինչև տանելը կաշխատենք, կտանենք, հա, կաշխատենք ես երկու օրը կաշխատենք։ Այսինքն լրացուցիչ քանի օր, երկու օր բավարար։ Երկու օր, այո։ Կար, պարոն վարչապետ, որտեվ մտածում եմ, որ մենք նաև վիճակագրություն պետք է անենք, կոնկրետ պայստազորի սպաների պարագայում տեսնենք քանի անձի մասին է խոսքը։ Բայց մենք ունենք սահմանափակում, չէ՞ պարոն Հարությունյան, ինչքան սահմանափակում ունենք, թե չունենք։ Մենք այսօր ինչ որ վերջը ցանկալի է ավարտենք այս ամեն ինչ աշխատանքը, որպեսզի կարողանանք ուղարկել ազգային ժողով, արտահերթը նախատեսվում է ամսի 7-ին։ Երկու օր